Sorry, սենց առավոտ շուտով։ Բայց դա մեր օրը հարամվեց փաստորեն, սպասում ենք Կիրակին կհարամվի, հարամվեց երկուշաբթին, էլի պրոգրես, հա, ոչինչ։ Նույնիսկ Բուլգակովի ստեղծագործության մեջ Վոլանդի ամբողջ վակխանալյան մեկ ամիս էր տևում, այսինքն նույնիսկ այնտեղ ինչ որ սենց վակխանալիայի կուլմինացիան ադրենալինը բարձր պահելու ժամանակաշրջանը որոշակի պայմանագրի է ենթարկված բարիների եւ չարերի միջև մեր մոտ 2 տարի է շարունակվում է այն ինչ որ Վոլանդի համար մեկ ամիսը ես չգիտեմ մենք ոնց ենք դիմանում այսօր ինչ որ կատարվում է ես դա համարում եմ արդեն ցենց բալ ու սատանի իսկապես այսօր պարահանդեսի օրն է Այսօր սենց KP-ենց շնորհանդեսն է, այսօր իրանց, չգիտեմ, ինչ են ասում, ինչ են կատարում իրանք ընդեղ, շեստվիայի կուլմինացիան ասա։ Ես չգիտեմ դուք ոնց եք արթնանում Հայաստանի Հանրապետությունում, բարի լույս, ոնց եք արթնանում երկրում, որտեղ դեռևս սահմանադրության մեջ գրված է, որ դուք ապրում եք ժողովրդավար երկրում, ոնց եք արթնանում մի երկրում, որտեղ իբրև թե մարդիկ փողոց են փակել հանուն սիրո եւ համերաշխության եւ չգիտեմ ինչ գրող ու սև ցավի ու դուք կարդում եք նման գլխագրեր ու դուք տանը նստած եք ու դուք հանգիստ եք ես չգիտեմ դուք դա ոնց եք անում հենց դա կոչվում է հիպնոսի տակ գտնվել դա հիպնոսի ազդեցություն է սա անհնար է պատկերացնել որևէ այլ երկրում եւ ես ձեզ կներկայացնեմ ինչպես այդ նույն Հայտնի արևմտահայ գործչի պոետի ասած Պորնիկ Եվրոպան, ես չեմ ասում, ես այս բառերը չեմ ունեցել լեքսիկոնիս մեջ։ Ես հայոց լեզվի լեքսիկոնում բառեր են եղել, ես ամբողջ կյանքում չեմ օգտագործել։ Դեռևս խրախուսում է այս ապուշին, որովհետև Եվրոպան այսօր Լիբիայում ՆԱՏՕ-ն դուրս է եկել սիրուն պատերազմի։ Ինքը իր նավթի գազի հարցերն է լուծում, ես ուզում եմ հասկանամ, Վարդուշտյան ու Վալոդյան ինչ հարցեր են լուծում, տունը վերընկնելով ու այս շիզիկի ձեռը երկիրը թողնելով, ինչ են մտածում, շիզիկի ջեբի շունելա ձեզ կոմպլիմենտ, դուք շուն չեք, դուք հայվաններ եք, այդ 87 պատգամավորները, ինչով եք դուք մտածում, Կոկոլի հետույքա բնակներն եք, դուք էտ իրա տենց նորմալ ինչ-որ ֆլորա, ֆաունա, ինչ-որ տենց ստեղծած նոր տարածքա, որտեղ դուք շնչում եք, արտաշնչում եք, իրար հետ նույն բացիլակերպ մտածողությամբ։ Sorry։ Ես ուսս բարկանում եմ հեռախոսներ ընգնում են, սաղ ինչ կա չկան գնում է։ Բարի լույս ձեզ, ես ուզում եմ հասկանամ, էլի դուք ոնց եք դիմա, ինձ կարեք բացատրեք, դուք ոնց եք դիմանում, եւ որ ինձ ասում եք ան մի քիչ սենց խոսա, մի քիչ ընենց, մի քիչ մի ջղայնացի Ես եմ ձեզ ասում, մի քիչ ջղայնացեք, you're kidding me, ես չեմ պատկերացնում մի ազգ, որը կանգնած լինի պատերազմի սպառնալիքների շեմին, ու սենց հանգիստ երկուշաբթի օրով արթնանա ու կարծա, որ իր երկրում տապալվում է սահմանադրական կարգը, ու ոչի ոչ չանի, ինձ կարեք ասեք, ոնց կարա մի ամբողջ ազգ այդքան իր ամբողջ զգոնությունը, իր ամբողջ ինքնապաշտպանության բնազդ, գոյատևման բնազդ սիրում բաները։ Այն որ ուրիշ ազգերի մեջ ենք սիրում, սենց գովել եւ այլն, ու ասում ենք վայ հայը չունի, այս երկիրը երկիր չի, մենք տենց էլ ես իմիջ չդարձանք։ Գիտեք ինչքան անթիվ օրեր եք դուք կերել հենց այդ նույն սփյուռքի կյանքից։ Ես խոսում եմ Դեմոսյան սփյուռքի կյանքից։ Սփյուռք, որ այդ երկրներում ապրում գոյատևում է, իսկ Գլենդելի դեպքում էշշավարի խոսում է իր իսկ պետության դեմ, ծլում ծաղկում զորանում է, որովհետև այդ երկրներում հնարավոր չի, որ ժողովուրդը արթնանա, կարդա նման նորություններ ու շարունակի իր օրը, как ни в чем не бывало, հետո ինչ սահմանադրական կարգի տապալման, այսօր շքահանդեսն է, Այսօր պարադա, գունավորության կարևորագույն պարադա, ես ոնց կարակ դուք, ես կարդացել եմ ու վսյո, ես կոֆելը չեմ խմել, ես պրոստը կարդացել ու արտնացել եմ, ինձ արևը չի հետաքրքրում, ծով չի հետա, ոչի բան։ Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության 88 եզի հայվաններ իրականացնելու են սահմանադրական հեղաշրջում, ես ինձ պատգամավոր չեմ անվանում, որտև պատգամավոր բառը ծագում է պատգամ բառից։ Դուք տեսնում եք պատգամի իրականացնողներ, չկան այդպիսիները։
Ես չգիտեմ դուք ոնց կարաք սա հանգիստ կարդաք, ես չգիտեմ նման նորությունը հանգիստ կարդալու ձևը։ Եվ դա զենի աստիճանի, նիրվանայի աստիճանի ձեր հասնելու գրավականը չի, դուք դրան չեք։ Անշը իմ քայլը խմբակցություն 88 պատգամավորներ իրականացնելու են սահմանադրական հեղաշրջում, կատարելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300-րդ հոդվածով իշխանություն յուրացնել և 300.1 հոդվածով սահմանադրական կարգի տապալել նախատեսված հանցագործությունները։ Այսպես, ազգային ժողովի պատգամավորները սահմանադրության կոպիտ խախտմամբ և առանց սահմանադրական դատարանի համաձայնության երկու ընթերցումով ընդունելու են սահմանադրական փոփոխությունների նախագիծ, դադարեցնելով սահմանադրական դատարանին դատավորների լիազորությունները։ Այդ երկու ընթերցումը ինչ է կազմակերպում։ Ես ավելի լավ գաղափար ունեմ ձեր թավշի համար։ Ես ձեզ առաջարկում եմ այս նշված հոդվածները, որ դուք խախտելու եք, դրանով այդ հոդվածներով ուզոր սարքեք, խալի գործեք, փռեք ազգային ժողովի փիլաքյաններին, այդ ձեր թավշը եզի հայվան սառասնյակ 88 հոգուն, անեք պոլիպեդով այդ խալին լվալու։ Միանգամից այդ արեք ինչ եք ընթերցում կազմակերպում։ Դուք ծաղրում եք, մեր ինձ էլ եք դուք ծաղրում, դուք դեմոսի սենց սարքել եք ինչ-որ բանի առար, կա հայվաններ։ Դուք ոնց կարաք հանգիստ կարդաք, ձեզնից ով կարա այսօր սա հանգիստ կարդա։ Ու դուք ձեզ լավ եք զգում, որ տիպը դուք այտենց composed, well spoken, հա, անգլիա եք ընգել, անգլիանա ձեր բեր, ընգել եք ձեր մեր անգլիայի փորը, որ այդ լոգշությունը կարաք սենց շռայլությունը ձեզ թույլ տակ։ Անգլիան որպեսի այտենց հանգիստ սենց չասեմ upper lip, այսենց սառնությամբ սենց էշությունները կարդա ուրիշ երկրների մասին, դրա համար ինքը ամբողջ աշխարհով մեկ լիքը կոտորածներ է կազմակերպել, ինքը լիքը ցեղասպանություններ է արել, ինքը իր ազգին դրել է ու սատկացրել է դարերով, ու իր պետությունը ոչ մեկի չի տվել, որ այսօր այսպես ոտը ոտին գցի, ու շատ հանգիստ սառնասրտորեն խոսա ձեր նման banana republic բանանային հանրապետություններում իր սարկած, ծիրուն, էփած, շիլափլավի մասին։ Ամեն ազգ չի, որ ունի հանգիստ խոսելու շռայլություն, դուք դա պետքա վաստակեք։ Մենք այդ վաստակելու գործընթացին երկու հաղթանակներով արդեն մասամբ տիրապետել էինք։ Հիմա դա մեզնից խլում են։ Սահմանադրական կարգի տապալմամբ մենք վտանգավորագույնս մոտենում ենք Արցախի հանձնման գործընթացին։ Դուք ոնց կարաք սա չտեսնեք։ Այսինքն, եթե Արցախն է գնում եւ հաջորդը Հայաստանն է գնալու, որտեղ դուք Սիրիայից ու Իրաքից ավելի ազիզ տղեկ չեք, դուք այդ ինչ տարածքում պետքա ունենաք իրավասություն ինքնիշխանային, որտեղ դուք ունեք սառնասրտորեն ձեր անգլիական չգիտեմ ինչի տեղ դրած տոնով խոսալու շռայլությունը, դուք ոնց կարաք դա անեք։ Եթե ձեր զարկերակը, ձեր զգոնությունը չի աշխատում, երբ որ քո պետական կարգը շիզիկ անտեր ու իր double the շիզիկ անտերուհի, որտեղ ինքը գիտակցված է այդ սաղանում, իր դեբիլ հայվան կնիկը, որ ԿՊ-ի ղեկավարն է, ու այս ԿՊ-ի դեբիլ հայվան անասուն 88 հոգիները, որ այսօր երկրում կարգ են տապալում։ Դուք ոնց կարաք նստեք ու դրան նորմալ վերաբերվեք։ How do you do that? Ես անգլիացիների հետ աշխատել եմ, գերմանացիների հետ աշխատել եմ, արաբների հետ աշխատել եմ, ռուսների հետ աշխատել եմ, ես ուզում եմ հասկանամ, որ այդ մեծ պետությունները, այդ ազգերը, եթե այսքան հիպնոսացած լինեին, երբ որ օրինակ արաբին կտրում են իր սուննիտական կամ շիիտական նորմերով ապրելու իրավունքից։ Անգլիացուն կտրում են իր այսպես չգրված սահմանադրության կանոններով ապրելու իր ընդունած որոշումից։ Ռուսին կտրում են իր Սախալինից մինչև Կալինինգրադ, իր ասեն զորամասերով, իր ասեն չիստուշկեքով, չգիտեմ ինչով ապրելու իրավունքից։ Այդ ազգը ոնց սրան կվերաբերվեր։
Մեր մոտ մնացել է առհասարակ ազգային ինքնագիտակցականի ինչ որ նշույլ, թե մենք սովոր չենք պետություն ունենալուն, եւ ուրեմն այդ մեկ փոքր պետությունը, որ մենք ունենք, որը պետությունը այնքանով որքան ունի իր անձնագիրը, եւ այդ պետության անձնագիրը սահմանադրությունն է, ոչ թե շիզիկի քաղաքացու անձնագիր, դու այդ քաղաքացու անձնագիրը կմցրես համապատասխան տեղը, հայվանի մեկը։ Սահմանադրությունը մեր սահմանադրությունը մեր երկրի անձնագիրն է։ Այսօր իրանք այդ վերցնում են այդ անձնագիրը ու պատռում են։ Սա նույն նախագիծն է, որ նախորդ ուրբաթ խստորեն քննադատվել էր Վենետիկի հանձնաժողովի կողմից։ Աղբյուրի տեղեկություններով իմ քայլը խմբակցությունն արդեն իսկ համաձայնության է եկել Հայաստանի Հանրապետության ոչ բարով fucking նախագահ, զզվում եմ ձեզնից, Արմեն Սարգսյանի հետ, այս կկտրեք կդնեք սաղ թավշյա խմբերում, որ այս աղջիկը հլը տեսեք ոնց է խոսում էր ազիժ ջիգալների մասին, որտեւ այդ ազիժ ջիգալների պատճառով թուրքը գալու է ձեր վրա, հետո այդ ձեզնից ինչ որ մեկը ողջ մնա ձեր երեխեքը թորները, դնելու են ռոլիկներս նայեն, ես մեր ասեն, ասում պապերն ու տատերս ինչ եզի հայվան են, որ չէին ջոգում, որ ինչ է կատարվում, ում է պետք լսել։ Ըստ այդ համաձայնության Արմեն Սարգսյանը surprise չի վիճարկելու նշված process-ի սահմանադրականությունը, God forbid, եթե հանկարծ դու վիճարկես, God forbid, это մառոժնի ուտելու պես թեթև բան է կյանք, չվիճարկելը մառոժնի ուտելու պես բան է, Eskimo կեր, oi sorry, Ամերիկայում Eskimo բրենդի մառոժնի կա, վերջերս անունը փոխել են, որ ինքը տենց Eskimosներին խտրականության չի ենթարկի, դու էլ ես երևի տենց Eskimosների դարդն ես քաշում երևի, դրա համար չես վիճարկում Բայց նաև չի ստորագրելու համապատասխան նախագիծը, ատենց էլի տուլի տալնելու ձյաձյա, դրանից հետո համապատասխան փոփոխությունը ստորագրվելու է այժմ նախագահ Եզի Հայվան Արարատ Միրզոյանի կողմից, դու Եզի Հայվան ես, դու Հայաստանի Հանրապետության հետ աղերս չունես, դու ազգային ժողովի հետ աղերս չունես, դու սահմանադրական կարգի խախտմամբ իշխանությունը զավթած Եզի Աննասունի ջեբի շուն ազգային ժողովի ղեկավար ես Ու քո սաղ է 87 հոգին, ու այս 87 հոգուն ընդեղ դնել է հնարավոր դարձրած այն ընդդիմություն կոչվածը, որ այսօր ոչ մի բան չի անելու, սաղդ եզի հայվաններ եք, ես սենց բարեր կյանքումս չեմ օգտագործել։ God be witness, աստված սենց վկա, թե ես ամբողջ կյանքում երբևէ մտածել եմ, որ իմ երկրում այս տեսակ հայը իրա ձեռով, իրա երկիրը կտգլորացնի բարդել կսարքի, ու սաղին կկանչի, որ են բանից անեն։ Ես տեսել եմ Սիրիայի բռնաբարումը, ես տեսել եմ Իրաքի բռնաբարումը։ Ես տեսել եմ ոնց է բռնաբարվում այս պահին, այն միակ հույսը, որ կարող է Սիրիայում բերի խաղաղություն, Ոնն է սահմանադրական հանձնաժողովի կազմավորումը ու ամբողջ ՆԱՏՕ, Ամերիկա, Թուրքիա, Իսրայել ոնց են խփում, որ հանկարծ այդ սահմանադրական հանձնաժողովը չկազմակերպվի, որ հանկարծ քաղաքական ուժեր նորմալ աշխարհի կյանք այդ երկրում չլինի։ Որտեւ իրենք հետամուտ են այն պատերազմին, որի մասին 2 տարի է խոսում եմ, որի մասին ձեր շիզի կանտերը ասել է, որ ինքը չգիտես ինչի առանց ձեր հետ խորհրդակցելու, առանց ձեր ու իմ կարծիքը հարցնելու։ Ինքը գեոքաղաքականությամբ չի զբաղվելու, որտեւ ինքը գանձի է։ Ինքը դասալիկ հալով, պլասկաստոպ եզի հայվան հալով, ինչ որ Գյումրից քայլել է Երևան, ու սաղ ազգը Իրա սաղ 5000 տարվա պատմությունը տանելու է քցի, զիբլի վեդրոն, ինչ է մի պլասկաստոպ, իրա ղժղժ ձենով, Ամերիկայի փողերով, Գերմանիայի պադաչայով, Իտալիայի լռությամբ, եկել է իշխանությունը զավթել է։ Էսա, ձեր բարոյական կոլեկտիվ կերպարը ձեր փողոց փակելու, հատկապես ընդդիմության, էսա, ու для особо тупых, ես դες հիմա կարդամ, շատ особо ինտելիգենտ, особо խելացի, գործչի ստատուս, Արփինե Հովանիսյան, որի ամբողջ կերպարը գործունեությունը այնքան է կոմպլեքսավորում ձեր 87 հոգուներ, որ դուք դաժե չեք կարողանում իրա ստվերի մասին բամբասանքներ չտարածեք։ Ու ես для особо тупых, одаренно тупых, հա, ոնց ասենք Լենա Նազարյանը։ Ես հատուկ քո Այդպես դու սնգած աշկերի ու ակաժների համար եմ կարդում, դուք բոլորդ պետական դավաճաններ եք, դուք բոլորդ հանցագործներ եք, ձեր հետը տենց պետք է խոսել։ Իմանալով, որ Արցախյան հարցով արջևում բանակցություններ են, ձեր անասունը գնալու է այդ փաստաթուղթ, այդ ղազագիրը,
Դրա համար եք ընկել Սահմանադրական դատարանի հետևից։ Դե հիմա լսի, կովի հայացքով օժտված դստրիկ, չգիտեմ ում աղջիկ, զզվում եմ ես դրանց։ Այսօր ես սիրուն բառեր չունեմ։ Առհասարակ չունեի։ Այսօր вообще։ Այսօր իրանք հավաքվել են, ասում են, բա ու սատանի, հասել են 21-րդ գլխին։ Հասել ենք Բոլանդ շոուի 21-րդ գլխին։ Ուրեմն ես հատուկ կարդում եմ, ուր են Քիսոն Պողոսյան, բա լուլուշ, լալուշ, մուկույկը գրողս եւ ցավեր։ Հիմա ուշադիր լսեք։ Հարգելի խորհրդարանական ընդդիմություն։ Ձեզ եմ ներկայացնում Վենետիկի հանձնաժողովի այսօր հրապարակվելի կարծիքի 60-րդ կետը, որտեղ բառացիորեն նշված է, մեջ բերում եմ։ Հայաստանի սահմանադրության 168-169-րդ հոդվածները նախատեսում են սահմանադրական փոփոխությունների սահմանադրական վերանայումը, ստուգումը։ 168-ի երկրորդ կետով սահմանվում է, որ սահմանադրական դատարանը մինչև սահմանադրության փոփոխությունների նախագծի ընդունումը որոշում է դրանց համապատասխանությունը սահմանադրությանը։ Նման վերանայման Պարտադիր բնույթը, պարտադիրը մեծատառերով է գրել, որովհետև ձեզնից ոմանք շատ քոր են, էլի, հատկապես քորի ջեբի ընդեղ ծնվածները։ 90-ականների սև ու մութ ժամանակ Թավիշ կա, որը ծնվել է ծննդատան փոխարեն Լևոնի կաստումի ջեբում են իրանց ծնողները ծննդաբերել իրանց երեխեքին։ Այ իրանց համար մեծատառով է գրված, որովհետև քորի ջեբում ծնվածը ի սկզբանե քորը։ Պարտադիր բնույթը հստակորեն սահմանված է 169 հոդվածում, որի համաձայն ազգային ժողովը 168-ի կետ 2 հոդվածով նախատեսված դեպքերում դիմում է, պետք է դիմի, սահմանադրության փոփոխության հարցով։ Պետք է նշել, որ հաջորդիվ տեքստում հանձնաժողովը նշել է, որ եթե սահմանադրությունը, ինչպես օրինակ Հայաստանի սահմանադրությունը, նախատեսում է նման ex ante, այսինքն նախնական վերանայման հնարավորություն, ապա նման կանոնը պետք է պահպանվի։ Հարգելի պատգամավորներ, այլ կերպ ասած, եթե դուք չեք դիմում սահմանադրական դատարան, ինչ խուճուճ ու ախմախ հիմնավորման բել դա լինի, ապա ձեր արարքը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի իշխանության յուրացում եւ սահմանադրական կարգի տապալում հանցակազմերին։ Իշխանափոխությունից հետո տարբեր դրվագներով տարբեր մարդիկ բազմիցս տապալել են սահմանադրական կարգը, բայց նման հավաքական կերպով իշխանություն յուրացնելու եւ սահմանադրական կարգ տապալելու դեպք դեռևս չի եղել։ Անիրավության այսքան բարձր նշաձող երբևէ դեռ չի սահմանվել։ Ավելին, առանց սահմանադրական վերահսկողության, սահմանադրական փոփոխությունները միանգամից ապա լեգիտիմացնում են նաև հետագայում ընտրվելիք սահմանադրական դատարանի դատավորներին։ Հարգելի խորհրդարանական ընդդիմություն, եթե դուք իրապես հետևողական եք ձեր քաղաքական առաջնայնություններում եւ պայքարում, ապա վստահաբար կարող ենք արձանագրել, որ չդիմելով սահմանադրական դատարան, դուք եւս մասնակից կդառնաք իշխանության կողմից բեմադրված հերթական խայտարակությանը, անկախ այն հանգամանքից կողմ կքվեարկեք նախագծին, թե ոչ։ Մի հատ նորից կարդամ սա, для особо одарённых тупых։ Ուրեմն Եթե դուք իրապես հետևողական եք ձեր քաղաքական առաջնայնություններում եւ պայքարում, ապա վստահաբար կարող եք արձանագրել, որ չդիմելով սահմանադրական դատարան, դուք եւս մասնակից կդառնաք իշխանության կողմից բեմադրված հերթական խայտարակությանը, անկախ այն հանգամանքից կողմ կքվեարկեք նախագծին, թե ոչ։ Հասկացաք, թե ձեր տիրոջ պես 6 անգամ կարդամ, ձեր մոտ 6-ն է աշխատում։ Հարգելիներ, այս նախագիծը այլևս արտակարգ դրության հետ կապ չունի, նախագծի ընդունումը կամ չընդունումը Հայաստանի միջազգային իրավական հեղինակության հարցն է, մի հանդուրժեք, որ այն հերթական անգամ իշխանության կողմից տրորվի։ Կից նկարում Վենետիկի հանձնաժողովի կարծիքի 60-րդ կետը, ժամեր անց այն կլինի հրապարակային, մեկնաբանություններում ձեզ համար կտեղադրեմ, ինքը արդեն տեղադրել է։ Կբացեք կկարդակ, ես այս ստատուսը անպայման կդնեմ։ Սա մեր միջազգային վարկանիշի անկում է նշանակում նաև այն հատույթով, որով դիտարկվելու են Արցախի շուրջ վարվող բանակցությունները ցանկացած Հայաստանի Հանրապետության վերաբերող խնդիր դիտարկվելու է այս իրավազանց պրիզմայից։ Եվ ես ուզում եմ հասկանալ, ընդդիմությունը հատկապես Գագիկ Ծառուկյանին սատարելու համար կամ Գագիկ Ծառուկյանի դեմ քաղաքական հետապնդումը սկսվելուց առաջ, երբ որ
անդիմադիր ուժեր միաբանվում էին եւ չեն կարողանում հուշագիր ստորագրել միասին։ Դուք ձեր գարձիկը ինչ պիտի ինեք աս կաբակցությամբ, ձեր գործողությունները պատկերացրեցիք նամսյամ խանա։ Դուք հասկանում եք սա արդեն սև ու սպիտակի մասին չի։ Սա ասում եմ, պետության անձնագիրը, սահմանադրությունը վերցնում ես, պատրում ես ու գցում ես այն կողմ ու վառում ես Վոլանդի պարահանդեսի սրահի Բուխարիկի ներսում։ Դու վառում ես քո ինքնությունը, ինքդ ես դու դա անում։ Քեզ ոչ ոք չի հարկադրել։ No, sorry. Let me rephrase it. Հետո մենք կհասկանանք, թե ԱՄՆ-ն եւ մյուս պետությունները որքանով են հարկադրել։ Շատ հետաքրքիր է։ Այսինքն վարկանիշը ընկնելու է, սա մեր դեմ օգտագործելու են, բայց սա թավիշի դեմ են օգտագործելու։ Այսինքն սա օգտագործելու են մեր դեմ, այնքանով որքանով հետամուտ են Արցախի այդ հայտնի շրջանները, ոնց է ձեր վարչապետի գեոքաղաքականության գիտակցությանն վերին նշաձողը, դա հայտնի Էջմիածնի նշանդրեքն է, մեր մնացածից նշաձողը Արցախի հայտնի շրջաններն են, որոնք պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Չգիտես ինչի, իրանք ազատագրողը չեն, իրանք կռվողը չեն, իրանք ոչ մի բան բանակցողը չեն, ոչ մի բանի մեջ չկան, բայց սա դրան է տանում։ Սահմանադրական դատարանի ճգնաժամ որպես այդպիսին չի եղել, դա արհեստական հասկացություն է, չկա նման բան։ Վենետիկի հանձնաժողովը դա է հաստատում։ Ամբողջ միջազգային հանրությունը հստակ հասկանալով, որ այս թավիշը քրեացին տար է, իր հետ առհասարակ ձեռք չի սեղմում։ Ոչ մի լուրջ միջազգային հարթակներում իրենց բանի տեղ դնող չկա։ Ոչ ոք իրեն բանի տեղ չի դնում։ Այս հիմարին պահում են իշխանության, որպեսի Արցախի հիմնախնդիրը փակեն ուղարկեն գրողի ծոցը։ Միայն դրա համար, ուրիշ բան այստեղ չկա։ Այնպես որ դուք սիրեք Հրայր Թովմասյանին, չսիրեք Հրայր Թովմասյանին, այս ինչին, այն ինչին, այս ինչը նախկիներ, այն ինչը, այն ինչ էր։ Ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում կան հող հանձնողներ եւ հող չհանձնողներ։ Ով որ այս գործընթացը թողեց, որ լինի, կամա թե ակամա, կամա թե ակամա։ Ինքը հող հանձնող է։ Այսինքն այդ ընդդիմություն կոչվածը, որոնք իբրև թե կոալիցիա են կազմել, դե ձեզ տեսնեմ։ Այնպես պիծեցեք, որ հիշեն օր հարսանիք։ Թե ոնց որ ԼՀԿ-ն։ Հնարավոր է ԼՀԿ չմասնակցի նիստին։ Oh my god։ Այս ինչ ըմբոստ կերպարներ եք դուք։ Հուզվեցի, ցենց Kleenex-ը վերջացել է, այնքան եմ հուզվել առավոտից, սաղ Kleenex-ը վերջացել է տանը։ Գնամ մի հատ նորը առնեմ, գամ սենց լացեմ այդ մի պաչկան ձեր առջև, ձեր քաջության համար, պարոն Մարուքյան։ You gotta be kidding me. Այդ պատեհապաշտների հավաքածու։ Այսինքն լիստին չգնացիր, Լազարոտեի պես, ծեծ ու ջարդ կազմակերպեցի, կես անգամ էլ ուրախացանք, օքեյ, շատ լավ է, Ծառուկյանի դեմ կալանքը չօգտագործվեց, դրանով սփոփվեցինք, հաջորդ օրը բայց Հերիք չի մեզ շանտեղ դրած մեր դեպը միացած պետ գցեք, գնդակ գցեք, մենք գնանք այդ գնդակների հետևից, ձեր կարծիքով, դու Վարդուշտյան գնա, Վարդուշտյան կակրաս առողջության տենց խնդիր ունի, իրան պետք է շատ վազել գնդակներ բերել, վազել գնդակներ բերել, Վարդուշտյան իրա բողազով, իրա ոչ առողջ մտածելակերպով, ապրելակերպով շատ վատ առողջ ուղեղ ունի, որը չի կարող մտածի, այնտեղ մենակ հայկական ժամանակի ֆայլերն է դաունլոդ արած, Միքայել Մինասյանի 7 միլիոնը, Ռոբերտ Քոչյանի 4.5 միլիարդը, հեսա Սերժի դղյակները Ամերիկայում, հեսա չգիտեմ ինչերը, այս ինչը, այն ինչը, էտա, այ Վարդուշտյային այդ փեդից գցեք թող գնա հա բերի, մի հատ գցեք թող գնա բերի։ Բայց դուք մեզ ինչի տեղ եք դրել, ինչա նշանակում է հնարավոր է չմասնակցենք նիստին։ Այս անգլիական լոգշի մեջ է սնգեք կյանք, ինչի դու ստեղծել ես այտենց պետություն ոնց որ Անգլիան է, որ հիմա լոգշի մեջ է սնգած։ Որ մարդ չնեմ, դու կարող ես ոտդ գցած բանտիկով սիգարետը ծխելուց լնես, մի հատ կոֆե խմես, ճկուտիտը սենց բարձրացնես, քեզ դնես Արմեն Սարգսյանի տեղը։ Մնացած արտախորհրդարանական ընդդիմադիրները, եթե դուրս գան փողոց, քանի որ այս արտակարգ դրությունն է ձեր ստեղծագործությունը, իրանց կարող է փագեն։ Իսկ պետք է որ իրանց չփագեն։ Ու եթե դուք հող հանձնող չեք, ու եթե դուք հատկապես դաշնակցությունը, եթե դուք համաձայն չեք Նիկոլի դիրքորոշման հետ Արցախյան հիմնահարցի վերաբերյալ, իմ համար շատ տարօրինակ է, որ դուք տներում նստած եք։ Իմ համար շատ տարօրինակ է, որ ԲՀԿ-ի սատարողները տներում նստած են։ Ես ուզում եմ տեսնեմ ԼՀԿ-ի սատարողներին։
Քանի հոգի են որ տներում նստած են։ Հարգելի դաշնակցություն, I don't see your hands։ Ուրեք, ինչի ձեր ձեռքերը չի երևում։ Թե ձեր արևմտյան աղբերները ասել են այդպես բաներ չանեք։ Թողեք թող սենց, չէ որ դուք հեղափոխություն եք արել։ Մենք ժողովրդի գողքը գիծածինք։ Ժողովուրդը Վարդուշտյանը թե Աննանը։ Who's cooler? Դեմոսի կողքը թե Օխլոսի կողքը։ Ում կողքն եք դուք կանգնած։ Հեղափոխություն եք արել։ Really? Հիմա սենց որ ինքանի ձեր կարծիքով ինք նախկիններից կազատվի, ձեզ մի 3 հատ պարտվել կտակ, կզղտկվեք, sorry։ Կմխրճվեք ինչ որ նախարարություններում, կվերընկնեք, ու տենց կընդունեք, the job is well done։ Թե անպայման ավարայրի եւ Սարդարապետի է պետքա Սարդարապետի իրավիճակի հասցնել։ Իտո Սարդարապետը հաղթելուց հետո էլի պետություն պահել չգիտենք ոնց է դա կատարվում։ Դուք չեք տեսնում որ սխալների ուղում պետք է անեք ու տենց ինչ որ տենց նախկինությանը տենց նստվածքի ձեր վրա կա, չէ՞։ Ասակի չեք դուք այսօր տունը նստած։ Ազգային ժողովի դիմաց չեք ուզում կանգնեք, թե մենակ adekvatները պետք է գնան կանգնեն։ Մենակ նարեկները պետք է լայվեր անեն։ Թե մենակ ձեր ձյաձերին, եթե հանկարծ ձեր ձյադին հասավ, հա, բոյկի դեպքում իրան հանկարծ կարող է տանեն փակեն, այդ ժամանակ հելնում եք փողոց։ Այդ ժամանակ ասում ենք, օй, տեսեք, մենք ինչքան աշխատատեղեր այս կոմ ենք ում։ Հարգելի ԲՀԿ ջան, եթե Արցախը գնաց ձերից ու Արցախը գնում է ձերից, որտեվ այս հայվան լակոտին շշերով ջուր եք բերել։ Okay? Հայաստանն էլ է գնալու ու ձեր բիզնեսից բան չի մնալու, ոչի բան չի մնալու։ For no one։ Դուք 100 տարի առաջ, 200 տարի առաջ կոտորվածների գլխին նստած հայ իշխաններից ոչինչով չեք տարբերվում, այսինքն խելացիության պահով, հարստությունների պահով, հետաքրքիր օթյակներում, հետաքրքիր իշխանությունների հետ տարբեր երկրների լավ կապերի պահով, իրանցից ասից տղեկ չեք, նույն սխալն եք կրկնում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունենում բացառիկագույն սահմանադրական կարգի տապալում եւ դուք նստած եք ձեր տներում։ Ոչ մի շրշյուն, ոչ մի շշուկ, բարդիներն են բաց պատուհանի ստակ, իշ կայֆա չէ։ Ինչ հանգիստ ենք մենք, տեսեք, թողանան տեսնի ու նախանձի թե մենք ինչքան հանգիստ ենք մենք։ Քաչտոմի զավակներ ենք, չենք վախին, այնպես պիծեցենք, հա, սպասում եք թուրքը գա հասնի, նոր հելնեք շարժվեք, ոչի որ հիմա պտի շարժվեք, որ թուրքը չի գա հասնի, որ թուրքը գալիս է, տենց վապշետը զոհերն էլ են շատ ելնում, կորուսներն էլ են շատ ելնում, հողը ոտի տակից գնում է, փողը ջեբից կտրվում է, դաժե ձեր շահի մասին, and big picture, մեծ պատկերով չեք կարող հասկանաք, it's ridiculous, էլ ես չեմ հասկանում, Նույնիսկ մտածես ասես իրանց տնտեսական շահն են մտածում այս կողմը։ Չէ, մի երկու հատ պորտվել նախարարական կամ ասենք ինչ որ այտենց մաքսիմում, ասենք ինչ որ ազգային ժողովում մի բան տակնու վրա արին, մի երկու հատ էլ sense լհակական մտավ։ Հատով եմ հաշվում ես իրանք շատ խնդալու են։ Անից հավեսը ճեպազրույց են տալիս, անից սիրու պատմում են, թե ինչքան հակաիրավական է այս ամեն ինչը։ Ու ասում ես, okay, այդ ձեր սիրած շատ polite, center of politeness of the universe, անգլիական պարլամենտում, նման դեպքերում, երբ որ իշխանական թիմը նման եզություն է ուզում անի, ընդդիմադիրները նստած, բուկվալնը, քացով խփում են գետիններին։ Քացով, իրանք չեն նստում պատմում ու ցույց տալիս, որ գիտեք, երբ որ ես փոքր բալիկ եմ, ես սովորում եմ տնտեսագիտություն, իրավագիտություն, բամագիտություն, լիքը ություն, հիմա որ եկել եմ պարլամենտ, ես բոլորիդ կապացուցեմ, որ ես կրուգլի գերազանցիկ եմ, հեսա կնստեմ, լհկի ճեպազրույցն եմ ես նկարագրում, էլի, ես խնդալուց մեռնում եմ, իրանք այդ կոստյում շլվար sense բան, ուսես հերթով պատմում է հոդվածներով, թե ինչպիսի հակաօրինական քայլ է կատարվում այսօր պարլամենտում, like ցավ տարվեց մենք էլ ենք հասկանում եք ձեր չալոշուն են որ ձեր դյանը հեղափոխություն է արել, այս իմ քնած ֆրեդը դաժե գիտի որ դա հակաիրավական է, okay, բայց մեր ու ձեր ֆրեդի ու ձեր միջև տարբերությունը ո՞րն է, որ ոնց որ իմ ֆրեդն աստեն ոտերից տակ գցած քնում, դուք կոկոլի ոտերի տակ գցած քնած եք բուն ազգային ժողովում, հասկանում եք ու ասենք այդ պայի դրությամբ, որ ասենք գող մող մտնում է երկիր բան, դուք պետք է արթնանաք,
ու ոչ թե ձեր ոնց ասեմ, ձեզ ընտրած քաղաքացուն պատմեք թե ինչքան վտանգավոր գող ա մտել ձեր ազգային ժողով ձեր տուն, ձեր գործը հաչալն է, կյանքեր ջան, ձեր գործը հարցակվելն է, կծելն է, սատկցնելն է, սոված դոբերմանների պես, ասենք ոնց էր Լևոնը Նիկոլին այսքան տարի սոված բուտքի մեջ պահում, հա, հետո հանեց գցեց սաղիտ, իրան տենց բան էր անում, հիպնոսացնում էր, բան ցույց էր տալիս, ասենք Սերժ Սարգսյանի նկարները, Ռոբերտ Քոչարյանի նկարները, Միքայել Մինասյանի նկարները, Ծառուկյանի նկարները, բան, ու սենց բան էր անում, այնքան սոված էր դրանց պահում, դրանց մարդու կնգանել, որ տենց իրանց թքերը վազում էր ու իրանք ոսկոր էին պատկերացնում, էլի, ասում էր սա է ձեր ուտելիքը, կամ այդ ոսկորները, որ 7 օրը մեկ էր կերցնում, վրան իրանց նկարներն էր տենց նկարում, բան, այս կոմենկոն վեշմեշ էր գողանում դրանց տներից, որ տենց այդ շունը, այդ հոտին սովոր է, տոս բաց թողեց սաղի վրա, եկավ հարցակվեց ու այն երկիրը ուտում է։ Հիմի որ այդ ճեպազրույցներին տենց սիրում խոսում եք, այնտեղ չգիտեմ 10 կիլոմետրանոց հոդվածներ եք գրում, and այսինքն եթե դուք պարլամենտական ընդդիմություն եք, դուք ոտքի չեք կանգնում, դուք չեք գոռում, ես ասել եմ, դուք ոչ թե չպետք է նիստին ներկայանաք, դուք պետք է նիստին խունկերը վերցնեք, նարեկացին բարձր միացնեք, որ ես մի հատ սպիկեր ունեմ, որ սենց բան է, wireless speaker, որ սենց ուզում եմ սիրուն երաժշտություն դնեմ բան, էլի, in case if you didn't know, դրանից մի հատ վերցնում եք ուրեմն, ու քանի որ տենց ավելի լավ ազից տղեկ են ձեզ հովանավորում, իրանց փողերով շատ ավելի մեծ սպիկեր եք վերցնում, մեջը նարեկացին, հա, Ալֆրեդ Շնիտկեն, Գրիգոր Նարեկացու ամբողջ ստեղծագործությունը երգչախմբի համար վերցանած ունի հրաշալի ռուսերենով, հրաշալի թարգմանություն, միացնում եք դա, խնկերը վերցնում եք ձեր ձեռքը, ու կանգնում եք այդ ամբիոնի մոտ, ու չեք թողնում ոչ մեկ մոտենա, չեք թողնում ոչ մեկ մոտենա հետեղ, որպես սահմանադրական կարգի տապալման ձոներ, մենք այսօր չլսենք, դուք պետք է մեր ականջները պաշտպանեք Թավշյան նայեզդից, Թավշյան նայեզդը դա մի բան է, երբ որ օրինակ Քրիստիկ Պողոսյանը այսօր կարող է մոտենա այդ ամբիոնին, պղծի հերթական անգամ բնականաբար, ու պատմի, ինչքան լավ բան է այս օրենքը, որ իրանք անցկացնելու են, դուք պարտավոր եք իմ ականջները որպես ընդդիմություն եք, չէ դուք քիսոյի կողմից չեք, չէ, դուք իմ կողմից եք, չէ վրոդի, ասենք դուք պետք է իմ ականջները այդ սրբապղծությունից պաշտպանեք, դուք ամբողջ ազգի ականջները պետք է այդ սրբապղծությունից պաշտպանեք, ու եթե ձեզ բռնեն, ձեզ հետապնդեն, ձեզ չգիտեմ ինչ անեն, այս կոմենկոմ ինպես մարդիկ ձեր կողքը 100%-ով կանգնած են առանց պատեհապաշտական զգացողությունների, մինչև վերջ, մենք սա անում ենք հանուն հայրենիքի, մենք չենք անում հանուն այսինչ-այսինչանի ու այնինչ-այնինչանի ու առավել ևս մենք չենք անում, որ դուք ինչ-որ նախարարական պարտվելներ ձեռք բերեք, մեր մեջքերի վրայով, դա ձև չի, Ռաֆի Հովանեսյանի ասած բադասխան եք դալու, հա? Այսինքն դուք պատասխանատվության զգացողությամբ մենակ պետք է ապրեք ու արտաշնչեք, ուրիշ բան չունեք դուք անելու։ Դուք նստելու եք, ձեր սիրուն ռոժերով, յանամ թե կիրդ, գրագետ, սկսելու եք Քիսո Պողոսյանների հետ բազար անել, կամ էլ օй, ես հելամ տուն, ես այդ նիստին չեմ մասնակցում։ Քեզ ով ասե որ չպետք է մասնակցես։ ԲՀԿ-ին ով ասե որ չպետք է մասնակցեք։ Գնացեք մի թողեք, ամբիոնի մոտ կանգնեք, դուք ընդդիմադիրներ եք։ Արտակարգ իրադրության պայմաններում այն մյուսները չեն կարա։ Մենք ձեզ սաղից սատարում ենք։ Այդ ինչի դուք ձեր գործը չեք անում։ Դե թող Մարուկյանն էլ սենց երևա, որ հերթական մի տգլոր թակավորել են, եթե չպետք է անեն ոչ մի բան, սաղը տգլոր թակավոր եք։ Եթե ձեզ թվում է, այս ձևով դու նախկիններից եք իբր թե ազատվում, դուք Հայաստանի Հանրապետությունից եք ազատվում։ Ու վերջում ոչ մեկի համար չի լինելու Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Ոչ մեկի համար չի լինելու։ Թիրքահապատակ դաչկահայեր եւ ռուսահայեր մեկը մյուսին թեմ բادرազմի ելածեին առաջին համաշխարհայինի նախաշեմին։ Այսինքն սիրուն չապտերներ են կարդալու հայոց պատմության էջերում։ Ինչ է մի տենց բան, մենք կարող է չմասնակցենք նիստին։ Վաու։ Ես ինչ մի կախարդական փայտիկ երկյանք բերաներս բաց մնաց։ Really? Հետո դրա հաջորդ սերիան որն է։ Ասեք Միքայել Մինասյանի սերիաները տեսնում ենք, հերթով բացվում է մաքսանենգություն, այսինչ, Արցախ ծախել, Բադամանտ ծախել, Երկաթ ծախել, այսինչ ծախել։ Ձեր մոտ հաջորդ սերիա կա, թե պրոստը նիստին նույն սերիայի մեջ sense լրված եք, ու ամեն անգամ ուզում եք պատմեք, որ այդ նույն սերիա նույն էպիզոդը ինչ-որ sense ուրիշ ատյանեկներ ունի։
50 Shades of Edmond Marokyan, հա, 50 տակցերնկով մոխրագույն, հա, ամեն անգամ որ նիստի չեք մասնակցում, այս մի սերին ուրիշ սերի է, ժողովուրդ ջան։ Մենք սև չենք, մենք սպիտակ չենք, ուտի մենք դիպլոմավոր, կաստում շլվարավոր, մենք հասկանում ենք, մենք ոչ չենք ելնելու այդ ոմանց նման էմոցիոնալ ճառեր կարդանք այս կողմեն, ոնց կարելի է տենց բաներ բան։ Մենք սաղս տենց cool ընկերություններում ենք աշխատել։ Մենք սաղս տենց սեմուշկա չրթելուց դաժե անգլերեն ենք չրթում բան, այդ սեմուշկեն թքելուց տենց two այս ձևով ենք ասում, էլի, տենց with English t, not Armenian t։ Հետո վախացրիր։ Հիմի որ դու ասում ես նիստին չես մասնակցելու։ Դրանից Նիկոլի կյանքը հեշտանում է, թե դժվարանում է։ Սրա համար եք սաղը ճառեր կարդում, իբր թե նախկիններն են մեղավոր, որ Նիկոլը ընդդիմության ղեկավարին տանում է փագի։ Այդտեղ է գործարք կա, ես իրավունք ունեմ նման հարց տալու։ Գործարք կա։ You go free and we get rid of the constitutional court։ Սենց բաներ եղել է, մի հատ իմանանք էլի։ Մի հատ իմանանք ով ումա բերում, ոնց է բերում, մի հատ իմանանք ով ումից է հղի, քանի ամիս է հղի է, ոնց է ծննդաբերելու, կեսարյան եք անում, բնական եք անում, ժամանակից շուտ եք անում, թե պրոստը նարկոտիկներ այսպես խփել եք, որ ոնց էլ ծնվի, ոչ մեկ չիմանա, այդ երեխան էլ առնեք, տանեք, չգիտեմ ինչ անեք։ Այս ինչ վիճակ է։ Առավոտյան արթնանում եք երկիր նայիրի, կարդում եք ոնց է ձեր երկիր նայիրին ենթարկվում այս խուժանի արշավանքին։ Ու ինչ անում երկիր նայիրին։ Թիթերանեկարում, կոֆե է խմում, իր ածն սատանա է ման գալիս, սատանա կաղաքում, ազգային ժողովում Վոլանդի բալ ու սատանի, սիրուն կազմակերպված է, տեղը չգիտես ածը ջան, դատախազը չգիտի տեղը, որտեղից են այս կամիները պետական դավաճանության փչում, ոչ մեկը տեղը չգիտի, չետաքրքիր է, այս կարևոր բաների տեղերի չգիտեք էլի, շատ հետաքրքիր ֆրոյդյան ասոցիացիաներ ասա ստեղծում ձեր չիմացությունը։ Ու սենց տեսնում եմ էլի, ու սենց դրա հետ միաժամանակ սենց բացում ես ու Deutsche Welle-ն բանա դրել, հոդվածա գրել, кто и зачем запускает в Армении фейки о премьере Пашиняне, oh my god, Նիկոլին տակացուի, կոշիկի տակացուի տեղ չդրած Մերկելը վդրուկ դարդ է անում, ովքեր են ֆեյքեր անում է մուսի, ես թավշեշիզի գիտեմ, չի որ ինքը ինքան շատ եմ ես հիշացնում, իմ պապի, Հիտլերին, ոնց կարելի է, մենակ իրանց ծննդյան ամսաթվերն է տարբեր, Այն օրը ես ձեզ հատուկ ներկայացրեցի, թե Ամերիկան ինչ լեզվով է մեր հետ խոսելու Արցախյան հիմնարարցում։ Դուք գիտեք, որ Գերմանիան պրոթուրքական քաղաքականությունը բացի բացվարումը եւ Եվրոմիության նախագահությունը ինքն է շուտով ստանձնելու։ Իր կոկոլա պաշտպանում։ Ունդեղ սորս ազգիներ կան, իբր թե պատմում են հիշում եք Դիանա Հարությունյանի кейսը։ Մերկելցիա, արի մոտս քեզ ֆեյքերի մասի պատմեմ կյանք։ Պոակի հովոին գիտես։ Տանեք ծանոթացնենք։ Խնդիր չկա։ Any one of you, German ambassador, American ambassador, French ambassador, if you don't know who is Poaki Hovo, I will gladly introduce you to them. And then you will learn the story of the fake revolution in Armenia using fake accounts. Այդ նույն ֆեյքերը հիմա սմայլիկա ջղայնիկա խառն թափում են իմեջին։ Իրիկուններն էլ հենց ոսենց ասում ես, խուճուճի եզի հայվանա բան սկսում ես բաներ գրել էլի տիպը։ Դու ոնց կարես, որքան չարություն կա ձեր մեջ։ Չարություն չի, բարություն է։ Կոչվում է ինչպես քո հետույքը ազատագրել թուրքի յաթաղանից։ Իրանք չգիտեն, Deutsche Welle-ն նման սենց հայտարարություն է անում, սենց армянские СМИ и соцсети захлестнула волна фейков. Этой проблеме, Альмиропе, посвящена статья русской службы Deutsche Welle, на сайте которой опубликована статья «Кто и зачем запускает в Армении фейки о премьере Пашиняне». Это русском BBC օրինակն է, հա? Այսինքն, Կոկոլ ջան, all the way, Constitutional Court-ը են բանից արա, մենք քո մեջքին կանգնած ենք։ Իրականում Գերմանիան այս ձևով կանգնած է Թուրքիայի մեջքին։ Ոչ թե Էրդողանի, իմենը Թուրքիայի, այն Թուրքիան, որը վաղն է գալու Գերմանիայի եւ ԱՄՆ-ի ազիզ խաթեր համար։
Իրենց կարևոր չի այնտեղ Էրդողանն է, կարևոր չի Էրդողան Դավութօղլու, Էրդողան Դեմիրտաշ, ինչ որ մրցույթ կա այնտեղ կազմակերպված, այդ Դեմիրտաշն ու Դավութօղլուն էլ այդ նույն Գերմանիայի կողմից ֆրիտիլով այսպես Էրդողանի հետույքի տակ դրած կրակներ են, պատահական չի, որ Էրդողանը այդ իմ նշած մարմնի մասին ռակ ունի տարիներ արդեն։ Որտեվ Գերմանիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները սիրուն իրենց աչքերը պակել են մեր կոտորածի վրա 1 դար առաջ, հիմա էլ սիրուն կփակեն, որպեսզի ստեղծվի այդ պետություն կոչեցյալը, Թուրքիան, որի միակ raison d'être նա է, որ պետք է ծառայի այդ նշածս գերտերությունների գեոքաղաքական շահերին։ Կրակով լինի, չգիտեմ ջրով լինի, հրով լինի, սրով լինի, դա է։ Թուրքիայի ֆունկցիան դա է։ Մեզ կոտորել էր Թուրք սուլթանը, հետո Աթաթուրքը, մտածելով հեսա իրանք տարածաշրջանում ձյաձ են դառնալու։ Իրանք չգիտեին, որ Հայաստանը հələ այդ նույն հիվանդությունով տառապումը 4-րդ դարից սկսած էր 387 թվականից, սենց Հայաստանը բռնել ու սենց բաժանվել է Հռոմի Պարսկաստանի միջև։ Որտեվ չեն կարացել։ Չեն կարացել իրանց ինքնությունը պահպանել, այդպիսին է այս գեոստրատեգիական այս տարածքը, այդ մետաքսյա մեծ ճանապարհը, որի տնօրինությունը ամեն գնով չպետք է թողնվի Չինաստանի ձեռքում։ Այդպիսին է ԱՄՆ-ի եւ Գերմանիայի տեսլականը։ Սրա համար ենք մենք ստեղ սաղս հավաքվել։ Ոչ թե նրա համար, որ չգիտեմ դաշնակցությունը 3 հատ պարտվել վերցնի նախարարությունում, բական մենակ իր առաջնորդին սատարի, հետո ելնի գնա տուն, sorry with all due respect, դեզ շատ եմ հարգում, բայց this is not nice։ Որտեվ սա, այս իբր թե նախկիներից ազատվելու ձեր յանեմ թե Շուստրի խաղն է, ոնց որ NME 2018 թվականի Շուստրի խաղը երկսայր դուրս եկավ ու ձեզ էլ լավ խփեց, սա էլ է նույնը լինելու։ Ու այդ դեպքում ձեր կողքը ոչ մեկ կանգնած չի լինելու, որտեվ դուք հիմա ձեր գործը չեք կատարում, դուք մեր կողքին կանգնած չեք։ Ու եթե մեր պետությունը այլևս չի լինի, ձեր հետևից գալու են, մենք այլևս չլինենք, որ ձեզ պաշտպանենք։ Մեռանք սա բացատրելով։ Դուք իրավունք չունեք չհայտնվելու այնտեղ, դուք իրավունք չունեք բողոքի ակցիա չկազմակերպել, որովհետև պետությունը այսօր Не то, что հատում է Ռուբիկոնը, ինքը սկում է Ռուբիկոնի մեջ ու կորելու է, չի մնալու։ Սա սև ու սպիտակի նախկինի ու նորի խնդիր չի։ Պետությունը կոնկրետ վերանում է։ Ու ես այս քիչ ամնում 24 ժամ այ այս բարձ ակնհայտ այ այս երևույթը ձեզ բացատրեմ, որտեվ տուպը չի մտնում ձեր ուղեղների մեջ, որտեվ դուք պատեհապաշտներ եք։ Եվ դա երևում է all the way from Jerusalem, հա, Երուսաղեմից է երևում, տենց արտահայտություն կա։ Ինչքան էլ թզի տերև եք դնում եք ձեր անտերին, Երուսաղեմից էլ երևում է, որ դուք տգլոր եք։ Ու իմպոտենտ եք, ու զզվելի է այս իրավիճակը։ 2 տարի է քաղաքացիներ, չգիտեմ քաղաքացիական նախաձեռնություններ, ՀԿ-ները, հելն խոսան, իրավապաշտպաններ, այս կոմենք, այդ ձեր գործը ինչ է։ Դուք էլ մեր տված pointer-ները օգտագործեք, որ մի քիչ երես ջերմկցնեք, քիչ մի երևնակ մամլոմիջոցների մեջ, քիչ մի խոսեք, որ ահա տեսակ մեր գուսակցությունը բան մգնե։ Այսօր է անելու օրը, հիմա է ժամը, հիմա պետք է անեք։ Սահմանադրական դատարանում այս ամենը կատարում են, որպեսի հետո Արցախի խնդրով, ինչ որ պետք է, այսինքն սիրուն, այսինքն ծամեն, այսինքն փաթաթեն, ուզած ծախեն ու գնա բրծնի։ Ու չի լինելու նավթամուղ եւ գազամուղ, որտեղ փայատեր է մտնելու որպես տրանզիտային երկիր, ունտեղ տրանզիտային օլիգարխիա է ստեղծվելու, Հայաստանից չի լինելու։ Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքին չի մտել այդ անտերանասուն թուրքը իր յաթաղանով, որտեղ ընդեղով որտեղ տրուբեկը պետքա գնան, ընդեղով որտեղ այդ LNG-ին պետքա տրանսպորտիրովկա լինի, այնտեղ այդ տրասի ու այդ տրուբի երկու կողմերում չպետքա քրիստոնյա ապրի, չպետքա քուրդ ապրի, չպետքա շիիտ ապրի, այնտեղ պետք է թրքախոս սուննիներ լինեն։ Ես ձեզ ոնց բացատրեմ, որ դուք հասկանաք։ Ես ձեզ ոնց բացատրեմ, որ այդ շրջաններում արդեն իսկ հիմա 95% ապրանքափոխանակությունը գործարքները իրականացվում են արդեն թուրքական լիրայով։ Եվ որ այդ դպրոցներում արդեն դասավանդվում են արաբերեն եւ թուրքերեն միաժամանակ։ Եվ որ իրենց պետական ինքնակառավարման մարմինների շենքերի վրա գրված են ցուցանակներ արաբերեն եւ թուրքերեն։ Քանի տարի հետո կտեսնեք, որ արաբերենն էլ է վերանում եւ մնում է միայն թուրքերենը։ Ձեզ ինչի է թվում, թե կարող է լինել Հայաստան, որը Թուրքի հետ լուբոյ պեչատի թուրքի, թաթար, մողոլ, սելջուկ, տազիկ, մազիկ, շիզիկ, կրիզիկ, չգիտեմ ինչ գրող ու սև ցավ,
որ հայը իր հետ ապրելու է խաղաղ, հայը որ պարսիկի հետ ապրել է խաղաղ, հայը որ արաբետ կարողացել է լեզու գտնի, դուք տեսել եք թուրք, որը հայի հետ լեզու փորձի գտնի, նույնիսկ լավագույն հայերեն խոսող, թուրքերեն խոսող հայի հետ լեզու չեն գտել, վերջում այդ լեզուն կդրկցել են շներին, ով որ ձեզնից ուզում է թուրք դառնա, այդ 88 հոգուց, դարոգը վամ ատկրիտը, ուղիղ գնացեք, Ստամբուլի ռեյսերը աշխատում են, գնացեք, մտեք, արդեն քաղցկեղային բջիջներով հիվանդացած Էրդողանի հետույքը, ընդեղ գնացեք ապրեք արա, ինչ մի երկու ընթերցում, չգիտեմ, ոյս ամենադրական դատարանը մինչև չփոխենք ներդրումներ չեն լինելու, ոյ մինչև Հրայր Թովմասյանի աղջիկներին ԱԱԾ-ն չհարցաքննի չեն լինելու ներդրումներ, ո մինչև Հրայր Թովմասյանի տարեց հոր տան տանիքը չքննի ԱԱԾ-ն ներդրումներ չեն լինելու, չի ուսույցիցի սարա, թուրքին եք ուզում ազնեք երկիրը, հանեք հանցնեք բրծեք արա, ես ինչ մի բանը, ֆլիրտը պետք չի ախպեր, straight to the business, ես ինչ վիճակը, ոնց կարակ դուք այսենց արտնանակ հանգիստ կարդակ սա ու հանգիստ շարունակեք ձեր օրը, իմ մոտ չի ստացվում, I don't know, իմ մոտ չի ստացվում, փորձում եմ հասկանամ ինչի է սա կատարվում, փորձում եմ ձևը գտնեմ հասկանամ, դուք ինչ եք անում, սաղը տաբլետք եք խմում, իմ սխալենը որ տաբլետկա չխմող մարդ եմ, առողջ եմ, չի կարա առողջ հոգին, առողջ միտքը ընդունի այս պրոթուրքական գիծը, որ նման ակնհայտությամբ վարում է այդ 88 հոգին, ու որ դուք ասեք մեկ նախկիններին էինք մերժել, ես էլ կարծում եմ ինչ-որ կոմ, մեկ նախկինները, չենք ուզում նախկիները, ինչ եք ուզում, LGBT եք ուզում եք հողը հանձնվի, երկիրը գնա, ձեզնից ով կարա ինձ տա երաշխիք, որ Թուրքի հետ համակեցությամբ ապրելուց հետո, առանց Արցախի անկախության ճանաչման, Արայք Հարությունյանի արտերն էլ, thank God, ոչ մի հայկական բանակի տանք հանգարց վրով չի քշի, այդ քո արտերդ կցանես, կհանձես, կզղտկվես այդ փողերդ, բայց դու ինձ կարաս երաշխիք տաս, որ հետո քո արտերի մուտքի զաբորին թուրքերեն գրած չի լինի, որովհետև այնտեղ որտեղ ինջիրիլիկի բազան է հիմա ամերիկացիների, քեզնից ավելի ազիզ մեծահարուստ տղեկ են եղել հայ, քեզնից 1000 գլուխ ազիզ ու ջոգող, որ այդ հողը թղթով հային է պատկանում, թղթով դատական պրոցեսներով ապացուցված, բայց այնտեղ ամերիկյան բազա է նստած, որտեղից իրականացվում են մերձավոր արևելքի պատերազմներում իրականացվող օդային հարվածների ամբողջ կոորդինացիաները Հիմի դու ունես երաշխիք, որ քո արտն է մի օր չի դառնալու թուրքական ռազմաբազա կամ ամերիկյան կամ նատոյի ռազմաբազա, հան Արայք Հարությունյան, ինչ ես ծխում, կյանք ինչ ես աճացնում դու այդ արտում, հետո ծխում ես ու հելնում ասում ես ակազիիցը, ապրիլյանի ժամանակ մեր օդը պաշտպանված չէր, հա, ու դու այդ ասում ես մասկայով նստած կոնկրետ կորոնավիրուսոտ օդով, որը քո շիզիկն է բերել, դու մասկով նստած Նիկոլի թվին կեղտոտված օդում դու ասում ես, որ տիպը բան ընդեղ օդը պաշտպանված չէր ապրիլյանում, երբ որ մեր բանակը Ադրբեջանի օդուժին տվել է այնպիսի հարված, որ ռադները քաշեք գնացել են։ Դու կարողացել ես դա անես, չէ՞ մենք կարդացել ենք պատերազմի ժամանակ, որ դու բողոքել ես, որ տանկերը մտել են քո արտերդ։ Վախենամ քնեմ, խոր քնով ընկնեմ, արտերս մնան առանց ջուր։ Հիմա դու ես վախենամ քնես, խոր քնով ընկնես, Հայաստանը մնա առանց հայ, հիմի դու քո արտն ես ուզում փրկես, ես հայն եմ ուզում փրկեմ, մի հատ ասա, որն է քո պրիորիտետը, որն է իմը, թողդ են ժողովուրդը մեզ չափի, այնքան հեշտ է, սաղ պետական ռեսուրսը դրել եք, այս աղջկա լայվերը մի նայեք, Նարեկենցը մի նայեք, չգիտեմ պանայում, չգիտեմ որտեղ, այս նրանց լայվերը մի նայեք, նայելուց թող լայվը պրծնի հետո նայեք, արա հո դու գյորմամիշ չեք արա Ձեր համար եմ ոնց բացատրեմ ես ձեզ, այս ինչ որ ես ասում եմ, չինարեն է, հատկապես պնեում, ագնեում նստած ժողովուրդը, ԱԱԾ-ում նստած ժողովուրդը, ես չինարեն եմ խոսում, ես ասում եմ մի բան, որը ձեր ուղեղի ֆայլացեկաներում չկա արա, ասենք լայվս չնայեցիք, Նարեկենցը չնայեցիք, դու այդ ադեկվատների վապշե գրողի ջանդամ թող տանի, հետո դրանից թուրքը չի գալու արա, Արա հո դուք հիմար չեք արա, սաղը տարայիքի արտում աճացրածից եք ծխում, արտակարգ իրադրություն
Իշխանությունը ասում է, բան չեն կանելու, ինչ եք տունը նստած, դաշնակցությունը ինչ է տունը նստած, ԲԿ-ն ինչ է տունը նստած, դուք լիգիտիմ ընդդիմություններ եք, հելեք իրարդ կոալիցիոն չգիտեմ ինչ եք կազմել, կարծում եմ Վանեցյանի հայտարարությունը, այս իշխանությունը ասում է պետքա ինքն իրան հրաժարականը գրի տա, տոլի ինչով խաղաղության պետք է գնա, տոլի չգիտեմ ինչով, ինքն իրան սենց, how, երբ, դա նոր եմ ծրծամ տվել, թե որ կանեմ, այս վիճակն է, հուլիսի կեսին սպասվում է Իրան-Իսրայել հակամարտության սիրուն ձնծաղիկներ, սաղ մերձավոր արևելքով, այսօր Լիբիայում հակնելու են իրար, այսօր Լիբիայում հակնելու են, ես ձեզ եմ դիում, դուք հասկանում եք, երբ որ ես բաներ ասում, հասկանում եմ, ես գիտեմ, որ զոմբիները չեն հասկանում, թավշյա խմբերում չեն հասկանալու, այս աղջիկը խիա Լիբիայից խոսում, խիա Իրանից խոսում, մեր Արայք Հարությունյանը պաշտպանում է մեր Նիկոլ Փաշինյանին, no, Նիկոլ Փաշինյանին պաշտպանելով դուք պաշտպանում եք թուրք-ադրբեջանական ասպատակությունը մեր մայր հողի վրա, Արայք Հարությունյանի արտերը ներառյալ, ջրամբարն էլ հետը, մի երկու հատ ընդեղ հանք մանքել, վրից սենց, ինչ են ասում, գետ մի հատ արդ, գետ մի հատ բան, այդ անտեր սարսանգի ջրամբար, take 2 mines for free, ակցիա կազմակերպել ՆԱՏՕ-ն Արայք Հարությունյանի համար, սիրտը օլիգարխի դառնալու տենց միսա ուզում երևի, ոնց կարան քրդերը ցեղապետ դառնան, նավթ ու գազ ծախեն սենց թուրքերի հետ, իսկ ինքը կակոնի բույց արտերի մասին պետք է մտածի։ Նիստին չմասնակցելով ոչ մի բան չեն հասնում, իրանք պետքա նստեն ոչ թե նիստին մասնակցելու համար, իրանք պետքա խունկը վերցնեն, Գրիգոր Նարեկացին այսպես բացեն ու ամբյոնը փագեն։ Ու որ իրա սրդի ոստիկանապետը կամ իրեն թաշեն լակոտ հայվանը, Արգիշտի Քարամյանը, որ սիրում է կանանց ձեռներ գցել, թող գան իրանց ազգային ժողովից հավաքեն։ Ես ուզում եմ, որ աշխարհը, որ Deutsche Welle-ն ու BBC-ն այդ կադրերը տեսնեն։ Դա կլինի ազգային ժողով, չմասնակցելը ներկա չգտնվելը կլինի ՆԱՏՕ-ի քիմքին համաձայն գործող քաղաքական ուժ, որը նույն Նիկոլի լևելով երկիր է ծախում, պրոստը ավելի շուստրի են, իրանց անունը չի առաջին էջին երևում, կոկոլինն է երևում, եք սաղած գիտեմ, որ կոկոլի եզի հայվան քուչի թուլա է, իսկ իրանք պրիստիժնի քուչի թուլա են դառնում, իրանց մոտ thank you և please-ով է սկսում ու վերջանում ամեն ինչը, իսկ այս ձևով տարբերություն չկա, այդ կադրերը թող երևան, հիշում ես Մարուքյան ջան, դու, որ Նիկոլի հետ համաձայնվել էր, Սասուն Միքայելյանի հետ իրար հակակ երկուսով, ոչ մեկը կիկբոքս չի տիրապետում, որտև սիրուն չէր ու դառները, շատ կոպիտ էր, պետք է ամեն ինչ լինի avec grâce et élégance, հատկապես դու, որ տենց իբր տենց արևմուտքի լուսավորյալ ես, էլի, ու դառը պետք է սիրուն լինի կյանք, այդ գավառական այդ կեղտոտ ու դառները տոչիշտի սիրուն դրաշ չէր, ես գիրես որտեղ եմ տեսել այդ ձեր կադրերը, Ավստրալիայի հեռուստատեսությամբ կյանք, ես ինչ է Ավստրալիան ձեզ ցույց տալիս, որտև Ավստրալիան ԱՄՆ-ի և Անգլիայի հետ միասին հետամուտ է լինում հակաչինական կիբեր պատերազմներում, այ հենց այս պահին, որ ես քո հետ խոսում եմ ու դու շատ զբաղված ես հենց հարցերով զբաղվել, առայն, որպեսի մետաքսյա ճանապարհը այն նախագծերի տեսլականով, որ Չինաստանն է կազմակերպել Ռուսաստանի Դաշնության, Հնդկաստանի մյուս երկրների հետ միասին, հանկարծ տիրապետի այս մետաքսյա ճանապարհին։ Իսկ մենք այդ մետաքսյա ճանապարհին ընկած ենք, including Արայք Հարությունյանի արտերը, լայվանը պետք է դնեի Արայք Հարությունյանի արտերը։ Ու Ավստրալիան դրա համար ցույց է տալիս ինչ է կատարվում, դրա համար Deutsche Welle-ն Մոսկվայում BBC-ի հետ, BBC-ի ռուսական ծառայության ցելա են գցում, ասում են, եկեք ես ղժղժ հայվանին բան անենք, եկեք պաշտպանենք, ասենք կոմերսանտը, կամսամոլսկի, մոսկովսկի կամսամոլես, ղժում են այս հայվանի վրա, ղժկա ինքը։ Իրենք ասում են, չէ, եկեք սրա համար ցելա գցենք, գիտես ինչի, որտև էնորն են բացատրել սիրուն, էնորվա ծովապից լայվը, որ դուք չպետք է կենտրոնականն այ մազը ինչ գույնի էր, ծովը ինչ ձևի էր, ինչ այս աղջիկը ծովից խոսում էլ դրան նեգրե ունես Տերմեսյանը, այսինքն ձեզ ներկայացնում եմ այդ տեսլականը, նոր կոնկրետ երկու շրջաններ պետք է, որոնք սահմանակից են Իրանի հետ, պետք է ամբողջովին տրվեն Ադրբեջանը, Իսրայելյան տնօրինության տակ, հետևաբար նաև թուրքական տնօրինության տակ, եւ որ մեծ կուտ են տալու, մեր մասին սպառնալիքի լեզվով են խոսելու, որպեսզի մենք կամավոր ձևով հրաժարվենք Արցախից։ Ինքը դառնա ամբողջապես Ադրբեջանի մաս, բայց դա ոչ մի երաշխիք խաղաղության մեզ չի տալիս, մենք չունենք այդպիսի երաշխիքներ։ Ինչպիսին չուներ Սիրիան, ու դուք Սիրիայից ազից տղեկ չեք մեռանք ասելով։
Հիմի դուք այնտեղ հավաքվել եք այտենց այդ կադրերը բաները, որ Ավստրալիա ցույց են տալիս, ես ուզում եմ այս կադրերը տեսնեն, որ դուք ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության, ոչ թե ՆԱՏՕ-ի, ազգային ժողովի, ոչ թե Վարդուշտյա Օխլոսի ժողովի, հա, այլ ազգային ժողովի падգամավորներ, ձեր ամբիոնի մոտ, որտեղից պետք է խոսի Հայաստանի ձայնը, պետք է լսվի հայի ձայնը, որը չի ընդհանրում Քրիստիկ Պողոսյանի ձեն, Լիլիթ Մակոնցի ձայնը, գիտեք, սանդրական դատան չքնաժամը մեզ չի թույլ տալիս, որպեսզի մենք ներդրումներ բերենք երկիր, կամ են ղժղժը շնորհալ դուրս բրծուկները, ծտում են ժողովրդի լավատեսությունը, այդ կադրերը պետք չի կյանք, մեզ ուրիշ կադր է պետք, դուք եք կադր ստեղծող տղեկ եք, ազգային ժողովի ամբիոնը պահում եք, այդ է ձեր առաջնագիծն է, խնկով լինի, մամով լինի, աղոտքով լինի, չգիտեմ ինչով լինի, Աստվածաշունչը ձեռներիդ, հա, այն մասոնական գրքեր են, որ տենց տալիս եք երթում մերթում, էդի պահեք, էդի գիշերներ է, որ ձեր կնանիքը չեն տենում, բան, այս վաղ տարեք, բայց դե կոնկրետ այս խնդիրն է դրված, այդ կադրերը, եթե դուք իսկապես դեմ եք Արցախի հողերի հանձնմանը թշնամուն, եթե դուք իսկապես դեմ եք, այս վակխանալային, որը կատարվում է մեր պահանջատիրության դեմ, մեր ինքնության դեմ, մեր հավատքի դեմ, մեր բանակի դեմ, որը տարածաշրջանում լավագույն բանակն է, եղել, հիմա չգիտեմ ոնց է, չեմ ուզում անուն տամ։ Եթե դուք իսկապես դեմ եք այդ երևույթներին, այլ ոչ թե որ համեզ եք ասում դեմ եք, հետո Նիկոլը գալի մտնում է ձեր օֆիս, ասում եք, «Չէ, ախպեր ջան, այդ ինձ ասում եք, որ տանն հանգստան, ախպեր չխոսես, այս բաներ չանի, Իսյանեյան»։ Եթե իսկականից դեմ եք, այդ է ձեր սահմանն է, ոնց է Հրայր Թովմասյանը, այն Ազիզ դատավորները, բացի այն ձեր Չազիզից են, որ դրել եք ընդ վախում է գործի գնա, որտեվ իր Չազիզ Աուրան, այն Ազիզ Աուրանն էլ չի բռնում, вообще ընդ անելու բան չունի, ոնց են իրանք իրանց գիծը պահում։ Ոնց երեկվա դատավորը Ծառուկյանի գործով իր գիծը պահեց, ձեր գիծը այդ ամբյոնն արա, ոնց թե հելում եմ շենքի դեր, հելնեմ այդ տունը նստեմ, բանը, տնից կնայեմ։ Նիկոլի 80 հոգին ինչ հայվանություն են անում, դուք հանցակից եք դառնում, հելնում գնում եք ընդեղ աղբեր, այդ ամբյոնը բռնում եք, չեք թողում մոտենան, դաժե թե ձեզ ընդից կհավաքեն կտանեն, չգիտեմ ինչ կանեն, դուք չեք ասում, մենք գնալու ենք մինչև վերջ, հələ գնացեք մինչև վերջ աղբեր։ Կամ հղի եք, կամ չեք հղի, կամ հղի չեք։ Մի քիչ հղին ո՞րն է։ Հələ գնացեք այդ ամբյոնը փակեք, մի թողեք, որ խոսան, մի թողեք, որ անցկացնեն, ցույց տվեք, որ դուք ինչ որ բան արել եք։ You cannot eat the cake and have it. Դուք չեք կարա դա չանեք, բայց ասեք, որ դուք ընդդիմություն եք ու դուք դեմ եք եղել այս բանին, որտեղ վիզիտելի ես չեմ մասնակցել։ Լազարոտեինը չես մասնակցել, հետո դրանից բան փոխվեց, այս նույն օրենքը, որի հիման վրա այսօրվա քննարկումն է կատարվում, ու դրանով են իրանց այդպես տգլոր ու կեղտոտ զադնիցաները մաքրելու։ Էդ էլ է ձեր բացակայությամբ ընդունվել։ Հիմի դու ես կոմպլիմենտ անում, մեզ ես կոմպլիմենտ անում, թե ինքդ քեզ, որ հետո գիտես որ, ալուբոմու, Սարդարապատով լինի առանց Սարդարապատ, այս եզի հայվաններին քշելու են, կցնեյան, չէ։ Ու դուք հետո այդ օրը գալու եք, ասեք, բա մենք ընդվզում ենք Նիկոլի, դա մենք նիստեն չենք մասնակցում, տեսեք։ Տեսեք մենք ինչ լավ երեխեք ենք եղել։ Թողեք բան անենք, թող իշխանությունում պորտֆել ունենանք։ Թողեք մենք ազգային ժողովում ավելի շատ աթոռներ ունենանք, ու մենք վատ տղեկ կլինենք, որ ձեզ թողենք։ Եթե չթողենք, մենք վատն ենք լինելու, մենք չպետք է ձեզ թողնենք։ Այսօր է օրը։ Today or never։ Այսօր է այդ զանգը ռինգի բարձրանալու, այսօր է խփել։ Ու հենց խփումը առաջին վարքյանից պետք է հելնես խփես թշնամուդ, առաջին վարքյանից։ Ու քո խաղի կանոնները պետք է իրան թելադրես։ Հələ մի հատ այդ հայվանների վիճակն է, այնտեղ կռվող տղա կա արա։ Ուրա, բաս ասուն Միքայելյանը նիստերի չի գալիս։ Ինքը Ծառուկյանի դեպ չգիտեմ ինչ նիստում չէ։ Դյաց։ Կռված դյաց։ Տունը նստել ես որի չանես, մաշինկաներ մեդվեզների տուններ նստում սիրուն, մաքրում բաներ անում, չէ պերաշկի թխեց բան։ Կարող մաշինկա եք սաղը դառը։ Ինչե պերաշկի չթխեք, մինչև այդ բանին այդ արջին տեղից չանեք։ Էդի արջա, դուք կռված տղեկ, ձեր դիմացը այսպես եզի փալաշ չուլու փալաշ շիզի կանտեր։ Հələ գնացեք ազգային ժողով, ասեք այ կոկոլ, ռի հայվան, ես չես անում։ Չեք ասում, ուրեմն հող ծախող եք, ուրեմն այն ինչ որ դու Արցախի ազատամարտին արել ես, ուրեմն ոչ մի բան է քո համար, ուրեմն դա զրո է։ Ու երևի դրան էլ գալիս է, որտեվ դու ես այդ արտահայտությունը անում։ Ասում որ ձեր այդ պլասկաստոպ քայլողը շատ ավելի կարևոր է, քան ամբողջ Արցախյան ազատամարտը։
Հասկանում ես, դից մեկին որ գումարում ես, մենք ինչ է ստացվում է այն ինչ որ դու կռվել ես ու այսօր գնում է մեր ոտի տակից։ Դու այդ գործընթացի ոնց կռվել ես, անենց էլ չկռվում ես հիմա։ Ինձ հիմա տալիս ես, այն ինչի համար քո զինվորական ընկերների արունա թափվել, էս ա եղել, այն ա եղել, նենց եք սիրում այտենց սնքրտոց բաներ, այն դավաճանական ինտերվյուները, որ տալիս եք լնում, Սիվիլնետի քուչեքում, առաջին էեմի քուչեքում, ազատությունում բան, նենց մեկում մեջ հիշում է, այո, ես ունեցել եմ արտական ընկերներ, այո, ես չգիտեմ էսյան էյան, այտենց, այդտեղ որ սենց բաները, կրիպտոնացիստները, իբր թե ուզում են օբյեկտիվության սահմաններից ներկայացնեն հրեաների շոան արդարացնող ինչ-որ բաներ ու արանքում ասում են, ես այսպես ասում եմ, դուք իմացեք, ես ունեմ հրեա ընկերներ, այտենց թուրքեր էլ կան։ Հայկական ցեղասպանությունը ժխտելուց հերքելուց բան, ասում են, տեսնեք, ես հայ ընկերներ ունեմ, ես սիրում եմ հայերին, ես ունեմ հայ ընկեր, ես ունեմ հայ ընկերուհի, շատ մոտ ենք իրար հետ բան, դաշե կարա պատմի իր ընկերու մերը խոսքի ոնց է արիսա էփում։ And հասկանում եք առակը ինչ կցուցանե։ Նման նորություն կարդացող ազգը, որի ֆազերի չի գցում կոնկրետ առավոտը սենց բան կարդալուց, ինքը իրավունք չունի պետություն ունենա։ Ինքը արժանի է այն կառավարությանը, որը ինքը ունի։ Ինքը արժանի է 88 դալբայովների ազգային ժողովի ու ես այս բառը հատուկ ասեցի։ Այս բառն էլ ամբողջ կյանքում չեմ օգտագործել։ Մի անգամ մի հատ լայվում եմ օգտագործել 2 տարի առաջ, չէ, 1.5 Այն որ սենց կարծեմ դատարանների մուտքն էի կարգելափակում, դե համանդրական դատարան դեմ նայես նոր եք սկսել։ Ու հիմա եմ ասում, դուք արժանի եք, որ դուք ունենաք 20,000 վարակակիրներ եւ ունենաք այսքան մահեր, ու դուք նստեք ու այս շիզիկին արդարացնեք, ու դուք պատասխանատվություն չպահանջեք ձեր կորուստների համար, ու դուք ձեր ամեն մի կտոր մի մասնիկ հողին, ու այդ հողում ներծծված արյանը, որը կռվել է այդ հողի համար, դուք պաշտպանություն չկանգնեք, դուք պետություն ունենալու իրավունք չեք կարող ունենալ, դա աստվածային արդարություն է կոչվում։ Ու եթե որևէ հայ փնտրում է, թե ինչի մենք 7 դար չունենք պետություն, այս սա է պատասխանը։ Պատասխանը հենց այսօր իրականանում է ազգային ժողովում։ Հենց այսօր է դա կատարվում։ Թուրքը չի մեղավոր, պարսիկը մեղավոր չի, հռոմեացին, հույնը, ռուսը, ամերիկացին մեղավոր չեն։ Դու միայն ինքդ քեզ ունես մեղադրելու, ինքդ քո գոյությունը չպաշտպանելու համար, քո լավը վատից չտարբերելու համար, որ դուք սուտը ճշմարտությունից չեք կարողանում տարբերել, որ ձեզ պետք է լայվեր անել ու բացատրել, թե ինչ բան է շանտաժ անող դեղին մամլո լրագրողը, որը եկել է իշխանության, ինչ բան է արևմտյան տրոյական ձի գունավոր հեղափոխության սինդրոմը, ինչ բան է այդ սինդրոմով փողոց փակելը ու ձեզ հատուկ սլոգաններով ու հատուկ գունախաղերով ու ձայնախաղերով ձեր ուղեղների վրա ներազդելը, ձեր ազգային ինքնագիտակցականը անջատելը։ Եթե ազգը հարթմնի լիներ, իր ինքնագիտակցականը ոչ մի հիպնոսով չէր անջատվի։ Ոնց որ մշեցությունը, սասունցությունը չի անջատվում, արցախցությունը չի անջատվում, սյունեցությունը չի անջատվում։ Այն մնացածը ուր եք։ Բաշապարան, Ղարաքիլիսա, չգիտեմ Սարդարապատ, չգիտեմ Սյունիք, where are you? Ուր եք։ Դուրս եկեք ձեր մարզերում, ձեր մարզպետարանների դիմաց, հեռախոսները բացեք դրանց լայվ ազգային ժողովից ու ցույց արեք առանց խոսալու, ոչ մի բան մի գոռացեք, պրոստը մոբիլնիկները բացեք լայվը, թե ոնց են 88 հոգի բռնաբարում երկրի անձնագիրը, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, ու դրեք մարզպետարանի թավշյա դեբիլների ականջների համար, որ լսեն։ Եթե իսկապես ուզում եք ձեր պետականությունը պահպանել, դուք պետք է ընդվզեք, ընդ որում ճիշտ քաղաքակիրթ մշակույթի ձևով։ Ոչ մի գունավոր, ոչ մի տրոյական ձի, ոչ մի բան, այն ինչ որ հայինն է, այն ինչ որ սյունեցիները ճանապարհ են դնում իրանց տղաներին, ում այս շիզիկը ձերբակալել էր տվելու, որ Երևանի բանտերը լցնի, ու դուք ասեցիք մեր տղերքին սոված չպահեք։ Մենք ձեր հետ կռիվ չունենք, մեր տղերքին սոված չպահեք։ Դա քաղաքակրթություն է։ Իսկ կոկոլը գեներալների հասցեին։ Ստիպում բերում է այնպիսի ՀԿՑ պետ ու այնպիսի ԱԱՑ պետ ու դրա մասին դեռ պետք է խոսվի ու բադասխան պետք է դրվծվի։ Որ ասում է Խաչատուրովի պես գեներալին, 2 շաբաթ կդնենք, ինչ որ բանտում, ինչ որ չգիտեմ ինչ կանեն, կարող է սոված կպահեն, հետո ինքը կխոսա։ Թուրք գյուլած մարդուն,
Թուրքից հայկական հող ազատագրած մարդուն, նույնը անում է Քոչարյանին, նույնը անում է Մանվել Գրիգորյանին, ինչքան էլ որ իր այս կամ այն արարքների մասին գիտեք, երբ որ դուք չեք կարողանում տարանջատել անձի նվաստացումը առայն, որպեսի նվաստացվի ամբողջ հերոսությունը, այսինքն այն ինչ որ պետության նվաճում է, դա էլ զրոյականացվում է, եթե դուք դա չեք զգում, հետո զրոյականացվելու է ձեր ամբողջ մտածելակերպը, երբ որ դուք իբր թե փողոց եք փակում հանուն չգիտեմ ինչ պետության, ինչ որ абստրակտի, որը գունավոր абստրակտ է, որը նեոլիբերալ ֆաշիզմ է, որը հայու ոգուն հարիր չի։ Ու դուք պարտավոր եք կանգնեք սահմանադրական դատարանի կողքին ու սահմանադրության կողքին։ Որտեվ անդե նախագահ չկա, մենք չունենք նախագահ, մենք անգլուխ ձիավոր ենք։ Մենք չունենք նախագահ, մենք չունենք վարչապետ, մենք չունենք Երևանի քաղաքապետ։ Մենք ունենք 3 դավաճաններ։ Եվ ուրեմն ցանկացած հայի պարտքն է վեր կենալ եւ պաշտպանել սահմանադրությունը։ Ոչ թե դավաճան խփել, ոչ թե դուրս գալ այսինչին ատել, այսինչին մերժել։ Դու պետքա դուրս գաս ի պաշտպանություն քո սահմանադրության, քո անձնագրի։ Այ ոնց որ քո անձնական անձնագիրը, եթե պատրես գցես, դու ոչ միտեղ առաջ քայլ չես կարող անել։ Դու ոչ մի ինքնություն չես ունենա, քեզ ոչ ոք չի ճանաչի։ Դու ոչ մի ձևով չես կարող որևէ գործունեություն իրականացնել։ Այդ նույնը կատարվում է հիմա պետական մակարդակով։ Սահմանադրությունը մեր երկրի անձնագիրն է։ Եվ եվրոպացու, եւ ռուսի, եւ ամերիկացու խնդիրը չի դայակություն անել քեզ ու այդ մասին քեզ հուշել։ Դա օտար ազգի պարտականությունը չի, որ կանգնի ու քեզ հիշացնի, որ գիտես ինչ կա, հարգելի հայ, դու այսքան դարա կորցրել ես քո պետությունը։ Իսկ սա քո պետության գրավականն է, արի դու սա մի կորցրու։ Ինքը Վենետիկի հանձնաժողովի անունից շատ քաղաքավար ձևով ասեց, բայց եթե դու ինքդ քեզ չես պաշտպանելու, ոնց որ չես պաշտպանել մնացած դարերում, իրանք էլ քեզ չեն պաշտպանելու, քո կողքը ոչ ոք չի կանգնելու, որտեվ չունեն իրանք այդ պատասխանատվությունը, այդ պարտականությունը չունեն, չկա տենց բան։ Դուք թքել եք, հատկապես այս ընդդիմության մասին եմ խոսում, որ Նիկոլի կողքն եք կանգնել, դուք էլ ձեր թքածը պետք է լզեք։ Ու լզեք ճիշտ ձևով, ճիշտ ճանապարհով, այն ճանապարհներով, որ ձեզ թույլատրում է երկրի օրենսդրությունը։ Քաղաքական դաշտում դուք ունեք ավելի լայն մանևրելու հնարավորություն, իսկապես ճիշտ ազգային կողմնորոշմամբ բողոքի ակցիա իրականացնելու։ Դուք, ոչ մեկ ուրիշը, դուք պետքա ձեր կրծքով պաշտպանեք մեր քաղաքացիներին, ում ձեր թավշյա բռնապետը ծեծ ու ջարդի է ենթարկում, կալանավորում է եւ այլն եւ այլն։ Ձեզ չպետքա վախացնի ինքը։ Եվ եթե դուք այսօր ներկա չգտնվեք, դուք հանցակից եք իրանց հետ։ Այս սխալը միևնույնը հայ ազգը շտկելու է։ Բայց երբ որ շտկենք, դուք մեր շարքերում չեք լինելու։ Այսօր դուք ընտրում եք, որ բարիկադի կողմն եք լինելու, բարիկադի որ կողմում։ Ու այդ բարիկադը դեղին մամլո լրագրող շիզոֆրենիկ, կլիաոզնիկ, շիզիկ անտերն է գծել։ Մենք չենք դա արել։ Հայ ազգը ձեզ դեռ ներում է։ Իրան ոչ մեկ չի ներելու։ Դուք իմացեք ում կողմից եք։ Այսքանը սենց էմոցիոնալ առավոտ է, բայց իմ մեղքը չի, դա այս լրատվությունն է, որ եկավ Հայաստանից, բոլորիդ խնդրում եմ սևեռվել ու թացը չորից տարբերել։ Կրկնում եմ, այն ընդդիմությունը, որը այսօր իր ուղղակի գործառույթը չի իրականացնելու, ամբիոնը պաշտպանելով, այդ ընդդիմությունը Նիկոլի ոտի շորա ու Նիկոլի հետ հանցակիցը, ու դուք տեղ չեք ունենալու այն Հայաստանում, որը վաղն է գալու, որտեղ լինելու է Հայաստանի Հանրապետության անձնագիր, սահմանադրություն, որը որևէ թուրք բռնաբարող հայվան անասունների կողմից չի պատրվելու եւ չի ենթարկվելու որևէ հարձակման։ Այդքանը։ Merci, sorry for this passionate emotion, բայց ես սենցն եմ, ես մաղթում եմ, դե սենց էլի, լավ որ եմ մաղթում, ինչ ասեմ, պաչիկներ, bye.